Sirius Prime Residence. Երևանի նոր կենտրոնը. Հիմա փաստը մի կողմից ասում եք ուժի սպառնալիք չկա, այս գործընթացը բնականոն է եւ այլն։ Բայց ու քարցուն մեկին վրա, ես էլ ասում եմ մի վրա չկա։ Պարոն Գրիգորյան, Հայաստանի վրա դուք ներկայացնության դիտարկում ասել որ վաղը մյուս օրը դուք իշխանության չեք լինելու, դուք տեղից արձագանքեցիք տա Աստված, հոգնել եք իշխանության մեջ մնալուց։ Ինք տեղից արձագանք, դա չի կարելի մեկնաբանել, դուք ուղղակի պատահաբար եք լսել ինչ ու։ Բայց ամենայնիվս լսել եք, իրոպե, իրոպե։ Վերջը չէ, արդեն մտակ ուրիշը։ Եկապած Ռուսաստանին նա նշել է, որ ճանապարհների ապահովշրջապատման հանձնաժողովների եկապած խնդիր կա, որ ընդհանրք չի գնում, այսինքն այդ հանձնաժողովների հանդիպում դուք ասել եք, որ ֆունդամենտալ հարցերի շուրջ պետք է համաձայնության գալ, որ հարցերին է դա վերաբերություն, իքի ճանապարհին թե ինչ հարցի հետ կապված համաձայնության չեն գալիս Ռուսաստանը։ Մենք ունեցել ենք չի առիթ միասին խոսել, այսինքն մաքսային հսկողության եւ սահմանային հսկողության գործառույթները պետք է լինեն լիարժեք, ինքնիշխան, որի պարագայում Հայաստանը նոր պատրաստ կլինի բնականաբար շարունակել քննարկումները եւ ցանկություն ունի շարունակել եւ հրապարակել ենք մեր ցանկությունը ֆիզիկապես նշանակ ֆիզիկապես իրավաբանորեն երրորդ երկրի ուժեր մեր տարածքում անվտանգության գործառույթ չեն իրականացնել։ Մոնիթորինգ է լինում։ Կպարզաբանեք ինչպես է պատկերացնում դուք։ Ինչպես է կարող է կնոջ սանունով աչ։ Ինչպես կնոջ։ Հա ձեր կինը հայտարարակի ավելի լավ է քան դուք։ Ոչ բնական չի։ Նա մի հարցեր եք տալիս։ 600000 դոլարի ավանդույթ։ Մի հարց ես տամ, բրիքսի անդամակցելու հարց։ Հայաստանի կառավարությունը քննարկում է մտեր տարածաշրջանը։ Չէ, չէ, այս փուլում չէ, նման հարց հիմա չի քն, դա էլ մի քիչ պետքա։ Բայց ամեն դեպքում 20-ին Կազանում պետք է լինի հանդիպում։ Ես կարծում եմ կմասնակցենք։ Գիտենք մասնակցելու մասին հայտնի է, բայց հեռանկար կա բրիքսին անդամակցելու։ Դա շատ բարդ է հիմա նման գնահատական, որովհետև տեսեք ինքը չէ, ես կարծում եմ բրիքսի շրջանակում կոնսոլիդացիայի շուրջ դեռևս այնքան քննարկումներ պետք է լինեն, որպեսզի մեր եւ ձեր համար հասկանալի լինի, թե դա ինչ process է, կլինի տես բան, թե չի լինի, հնարավոր է թե ոչ։ Բրիքսը շատ բարդ կոնսոլիդացիա։ Դեռ չի քննարկվել։ Ես նման քննարկման չեմ։ Բրիքով ճանապարհի հետ կապված ինչպես եք պատկերացնում։ Որտե՞ղ Փաշինյանը մոնիտորինգի մասին էր ասում։ Որ ռուսները կարող են միայն մոնիտորինգ անել, ոչ թե վերահսկողություն, այլ մոնիտորինգը, այսպես ինչ որ հերվից պետք է մոնիտորինգ անեն, ինչպես պետք է անեն։ Դե, հակերտ ասած դա կախված է իհարկե նպատակից, թե ինչի է դա արվում։ Դուք ձեզ այդ հարցը տվել եք։ Դեռևս չկա։ Բայց դուք դե դի չաց։ Դա ձեր իրավունքն է։ Դա մենք հրապարակել ենք։ Հարգելիս, մենք այդքան պարզ ինչքան որ մենք ենք ներողություն էլի, բայց այդքան պարզ ինչքան որ մենք ի վերջո հրապարակեցինք մեր կոնսենսուսը այդ հարցի շուրջ, ուղղակի գոյություն չունի։ Չկա աշխարհում մի կետ, որտեղ խաղաղության խաչմերուկի բուկլետը մենք դրած չլինենք, որպեսզի մարդիկ վերջնականապես համոզված լինեն, ինչ կապ ունի։ Երակոմ, ես կաշկանդված եմ այդ բուկլետով, խաղաղության խաչմերուկ պրոյեկտով այլևս։ Ես կարող եմ բանակցությունները շարունակել միայն դրա շուրջ։ Դա Հայաստանի Հանրապետության պաշտոնական եւ քաղաքական դիրքորոշումն է։ Ես չեմ կարող գնամ որը ներողություն, հեշտ է այդ խաղաղության պատասխանատվությունը Կիսել Փաշինյանի հետ։ Լավ, շատ շնորհակալություն, կներեք։ Խաչմերուկը պաշտոնական խաղաղության ընդունելի չի արդյունքը։